Վազգեն Սարգսյանը ջղայնացած ասեց, որ մենք այնքան ենք ասել Ղարաբաղը անկախ, անկախ, որ ինքներս էլ ենք սկսել դրան հավատալ։ Պարզ հասկանում էր, որ դա ճանապարհը դեպի Ղարաբաղի ադրբեջանացմանը։ Դրա համար էլ երևի թե եղավ այն, ինչ որ եղավ։ Փաստացի կարանք ասենք, որ մենք մեր պատմության մեջ միայն 88-ը եւ մինչեւ 94 թվականը պայքարել ենք, միայն այն ժամանակ ենք պայքարել մեր ստրատեգիական հետաքրքրությունների համար։ Եւ բավականին լաւ այդ հարցը լուծել էինք։ Մնում էր միայն դնել վերջակետ։ Իսկ սկսած 94-ից կամ 95-ից, երբ որ առաջացավ Ղարաբաղի անկախության հարցը, մենք կատարել ենք այլ երկրների ծրագիր։ Մենք պետք է դառնանք պետական ժողովուրդ, պետություն ստեղծող ժողովուրդ մեր անձնական հետաքրքրություններով։